ձեր վարույթը տեղափոխվել երկու գործ, որոնցով անցնում է նախկին վարչապետ Ռուբի Աբրամյանը իր եղբայրն ու Ալիք Սարգսյանը, ազգային ժողովի պատգամավորը եւ նաեւ տրանսպորտի նախկին նախարար Գագիկ Բեկլարյանն ու պատգամավոր նախկին Մհեր Սեդրակյանը, արդյոք նրանք մեղադրյալի կարգավիճակը ստանաններ կամ ստացվածյալ են ուղղված։ Այդ գործը, ինչպես դուք նշեցիք, երեք նոր ընդունվել են հատուկ միջազգային ծառայության վարույթ, այդ գործերին դեռևս ցանոթ չեմ, չեմ կարող որևէ կարծիք։ Ամեն 990-ականներին կատարված սպանությունները եւս կբացահայտվեն, որտեղ վերջերս նաեւ էսի հարցեր բացել դարձել։ Ում սպանությունները նկատի։ Տարբեր տարիներին 90-ականներին տարբեր ոճիչներ են սպանվել, հաստատ ժամանակակից ժամանակ։ Եթե խոսքը վերաբերում են նրան, որ նման գործեր կան չբացահայտված եւ հատուկ քնչական ծառայության վարույթում են այդ գործերը, ասենք ասացված են, ես չգիտեմ դուք որ գործերի մասին եք խոսում, եթե այդպիսի գործեր կան, իհարկե այդ գործերով նույնպես քննություն կա։ Դուք Սարգսյանի գործին անդրադարձել Հազբերողի հատուկ քնչականը, ի՞նչ է կարծում, ժամանակին ոչ լիարժեք է քննարկել այդ գործը։ Կարծում եմ այո։ Այսինքն այս փորձակնության արդյունքները դեռևս չեն ստացվել, ակնկալում են ստանալ դրանք սեպտեմբերի 5-ին, նշանակվել է հանձնաժողովային դատավարժական փորձակնություն, ներգրավվել են լավագույն մասնագետները եւ հուսով եմ մենք սեպտեմբերի 5-ին արդեն կունենանք հստակ պատկեր։ Այսինքն կգտնենք, որ իրավական հիմք չի եղել, իրավունք չի եղել, որպեսզի նրանք կրկին ձերբակալեն, հա, կալանավորեն։ Ես այդպեսի բան չասացի, եկեք սպասեմ փորձագետի եզրակացությանը, շատ հրապարակային, շատ թափանցիկ այդ գործը կքննարկվի, ես խոսք եմ տալիս այդ փորձագետի եզրակացությունը ստանալուց հետո, նաև որոշակի քնչական գործողություններ կատարելու անհրաժեշտություն կլինի, այդ գործողությունները կատարելուց հետո ձեզ ամբողջ ծավալով կտրվի տեղեկատվություն։ Պարոն Խաչատրյան, նախկին ոստիկանապետի եղբորը Վարդավար Լորվա այդ դեպքի հետ կապված մեղադրանք է առաջադրվել, բայց նաև նրա տղայի գործն էլ է ձեր կառույցի վարույթում, ի՞նչ ունեք, ի՞նչ նոր գործի մասին։ Վլադիմիր Գասպարյանի եղբոր որդին, որը Երևանի քնչական հետաքրքրության աշխատակից է, Վալերի Ասիպյան ժամանակին ասվել էր, որ գործը տեղափոխվել է ձեր վարում։ Հիմա նորություններ կան, մեղադրանք նրան առաջադրվելու է։ Դուք նկատում եք այդ նույն գործը, հա, որ հայր եւ որդի նույն գործը անցնում է, այդ գործով մեղադրանք է առաջադրվել միայն Վլադիմիր Կարեն Գասպարյանին է մեղադրանք առաջադրվել, նրա մորդուն մեղադրանք չի առաջադրվել։ Գործը փակվել, այսինքն նա արդեն գործ ուղարկվել է դատարան Կարեն Գասպարյանի մասով։ Տղայի մասով, այսինքն ոչինչ չի լինել։ Տղայի մասով, եթե չեմ սխալվում, ապացույցների անբավարարության որոշում է դասում, թե այն հետապնդում չի իրականացնելու մասին, հիմա հստակ չեմ հիշում, բայց կարծում եմ այդպես։